գալով մեր սիրելի փայլակի արձին, ինչպես ասի վարկաբանության մասին է, չէ՞։ Երկրում ինչ ասես տեղի է ունեցել։ Հանրապետության նախագահը ժպտալով ման է եկել, ոչ մտահոգություն, ոչ հեռավոր երազ, ոչ մի ինչ ման, ինչ որ թեզ։ Ուրեմն այս բոլորը ինչին ասեմ վտանգ, որ այս մարդիկ ոչ երկրի հետ կապում, ոչ այդ պաշտոնի հետ կապում, ոչ իրականության հետ կապում են, ոչ էլ ցավ ունեն սկնել, ցավ չունեն այս մարդիկ, ոգիները հանա, մտքները պարտված, ձև բռնած, իմիտացիա արած, լուրջ դեմքերով մարդիկ են Պատյան, օրինակ կանցում, պարզ օրինակ եմ ասում։ Ուրեմն Հանրապետության նախագահ երտմնակալությանը ամենահայոց հայրապետն է ասում, չէ՞։ Դրան հաջորդող Սուրբ Ծննդյան ճրագալույսին վեհապարը դե մայր տաճարը փակ է, վեհապարը գտնվում է Գահանե վանքում, արարողությանը Սուրբ Պատարագը ճրագալույսի կապել։ Չեմ իշում Սուրբ Ծննդյանը, թե Սուրբ Հարությանը, ամեն դեպքում հիմա նախագահության երկնակալություն չեմ իշում։ Մի խոսքով ճրագալույսի կապել։ Ինքը գալիս է Սուրբ Ռիփսիմեի բան, Սուրբ Ռիփսիմե է նախագահ ճրագալույսի, ամենայն այս կատոնկոսը Գահանե վանքում զուտ պարկեշտություն է դիմերը, որ դուր տար, եթե գնում է, չէ, չեմ ասում է Երևանում է եղել, հասկանում է, կամ ասենք Արագածոտում, կարող էր գալ Աղարտի բանկորին, կամ Երևանում Սուրբ Սարգիս գնալ, չէ, բայց չէ ինքը որոշել է գալ Ռիփսիմեի բանկ, իմանալով որ վեհապարը Գահանե բանկ, ոչ արարողակարգային, ոչ մարդկային, ոչ մի ձևով, ինչ ես ուզում ասել, ուղերձը որն է։ Հիմա բռնես Արքինես, ասես ցարգավատներ դնես դիմասնին, ասես իրավունք չունեք մտնել այստեղ, լավ կլինի։ Բայց վստահեք, որ ուղերձ կար, որտեղ նախագահ նույնիսկ թաղու թաղմանը իրեն պարել, չգիտեմ, ասես Սրբազանից դուք առիթ ունեցել եք հանդիպելու երկրի նախագահին, երբևէ, այո, երբևէ, ասեմ երբևէ, 2018-ի ապրիլ էր, մայիս էր, երևի էր շարժման օրերին էր, կամ ինչ էր, չեմ հիշում, այդ ժամանակը հատված է, ուրախ զվար բան, ինչ-որ բաներ էր ասում ես վարչապետի ասցեին, ասցեին, բատ բաներ, կատ ձեր էին առնում, բան էին, քան ինգերներով էին իրեն, իրսների անում չտան, անկեղծ եմ ասում, ես էլ շրջանակի, նայք, ինքը Հայազգային կոնգրեսից էր, չէ՞, բայց ճաստոտին ինքը նախագահ չէ։ Հա, դա եմ ասում։ Երբև է, ոչ պարտքի պարտքի երբև է արձում։ Ես Հայ ազգային կոնգրեսում շատ մտերիմներ ունեմ, չեմ ասում ընկերներ եմ, բայց մտերիմներ եմ, հետները տարբեր առիթներով ձեր 18-ից առաջ էլ հանդիպել եմ, տարբեր առիթներով շատ մտերիմ ընկերներ ունեմ, նաև ուղարկի օրեն կապված առաջին նախագահի ընտանիքի հետ, շատ հարգալից։ Այդ շրջանակի հետ, այսինքն ծանոթ եմ, մտերիմ եմ, անկեղծորեն ասած շատ ջերմ հարաբերություններով, միգուցե գաղափարական մեկ երկու բաներ կա տարբեր, մտածումներ, այս ընթացքում իրենք էլ ինձ բավական խորհուրդներ են տվել, չեմ կարծում,
սա ամելու, նա ամելու, այսպես խոսելու, այս շեշտադրումը անելու, որ ես հետևել եմ։ Կոնկրետականների մասին։ Այո, այո, ես չեմ տակցնում, հետևել եմ, լսել եմ, քննարկել եմ, եթե արտաքին ազդակների մարտահրավերների վերաբերյալ մարդիկ անկեղծ եկել են իրենց գաղափարներ տվել են, ոչինչ ընդունելու, ոչինչ ոչ պատկերացնում, բայց այդուհանդերձ եւ մինչեւ 18 թիվներ եմ հարաբերություն ունեցել, եւ երբ ընդդիմադիր չասեմ, այսինքն ընդդիմադիր են, հիմա էլ են ընդդիմադիր, բայց նախկին իշխանությունների ընդդիմադիր են։ Սրբազանի դեպ առաջին նախագահի հետ հանդիպում պլանավորվում է կամ եղել է Լևոն Տեր-Պետրոսյանի նկատմամբ։ Այս շարժումից առաջ հանդիպել եմ առաջին նախագահին, բավականին քննարկել են իրավիճակի մասին։ Շատ առաջ։ Չէ, երևի 18-ով։ Իսկ այս օրերին չեք պլանավորում։ Չէ, միշտ սիրով հանդիպում բոլորին, չկա։ Հիմա ես կարծում եմ, որ այդ փուլում չեմ գնում։